Ֆրանսիայի հրապարակում մեկ ու կես ամիս անցկացրած ընդդիմությունը երեկոյան հավաքել է վրանները դիմադրության շարժման առաջնորդներից Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ հասել են իրենց նպատակներին և փոխում են մարտավարությունը ամենշաբաթյա ակցիաներ են անելու Երևանում ու մարզերում։ Ֆրանսիայի հրապարակով երթևեկությունը վերականգնվել է։ Ազգային ժողովում քննարկվում է նախորդ տարվա բյուջեի կատարողականը, նիստին մասնակցում են միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները։ Factor TV-ի տեսախցիկը ֆիքսել է, որ կիսադատարկ դահլիճում ԿՊ պատգամավորների մի մասն էլ չի հետևում քննարկմանը, զբաղված լինելով հեռախոսներով։ Բուն քննարկման ընթացքում ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն ասել է, որ կառավարության պարտք ՆՀ հարաբերակցությունը 3.2%-ային կետով բարելավվել է նախորդ տարվա համեմատ։ Պատերազմում տունը կորցրած արցախցիների համար 3300 նոր բնակարան է կառուցվում Ստեփանակերտում, Հովսեփավան, Քրասնի, Իվանյան, Աստղաշեն, Նորագյուղ, Կարմիրգյուղ համայնքներում, հայտնում են Հայաստանի կառավարությունից։ Հայաստանի բանկերում այսօր որոշակիորեն աճել է դոլարի փոխարժեքը, այն գնվում է 418-420 դրամով, վաճառվում է 426-430 դրամով, 3-4 դրամով աճել են նաև եվրոյի փոխարժեքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել, ըստ որի Տաթևիկ Ռևազյանն ազատվել է քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահի պաշտոնից, մինչ այդ Ռևազյանը հայտնել էր պաշտոնից հեռանալու մասին։ Արարատ Միրզոյանը հունիսի 14-ին հանդիպում է ունեցել Բուլղարիայի ազգային ժողովի նախագահ Նիկոլա Մինչևի հետ, կողմերը մտքեր են փոխանակել տնտեսական համագործակցության զարգացման հնարավորությունների շուրջ, քննարկվել են նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման հեռանկարները։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հատուկ ուսումնավարժանք է արել նավթամթերքի պահեստներից մեկում, վարժանքն անցկացվել է նավթամթերքի պահեստում բռնկված հրդեհի դեպքում, հրդեհաշիջման, տարհանման, աշխատանքների կազմակերպման և իրականացման սցենարով։ Թուրքիայի խորհրդարանի միջազգային հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Աքիվ Քլջը հայտարարել է, որ Անկարան մտադիր է մեկ տարով հետաձգել Շվեդիայի ու Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին միանալու հարցը, հուսալով այդ ընթացքում քրդական խմբավորումների դեմ պայքարում այդ երկու երկրներից բավարար երաշխիքներ ստանալ։ Կարմիր Խաչը հայտնել է, որ Աֆրիկայում ավելի քան 345 միլիոն մարդ, մասնավորապես Սուդանում, Եթովպիայում ու Հարավաֆրիկյան Հանրապետությունում պարենային լուրջ անապահովության մեջ է։